Արցախում 24 տարի բնակություն հաստատած տիկին Շահանեի ընտանիքը Քաշաթաղում էր ապրում։ Պատերազմից հետո Արցախի համը լորի է բերել ժինգյալով հացի հետ։ Ժինգյալով հաց համ տեսել, ապա նաև հեռուստաընկերություն է հասցրել Քնարեշ Ավերդյանը։ Ժինգյալով հացն Արցախյան խոհանոցի ամենահայտնի ուտեստներից է։ Ժինգյալով հացի պատրաստումը մի ամբողջ ծիսակարգ է, որի համը Արցախից տեղափոխվել է Լոռի Քաշաթաղի շրջանից տեղափոխված ընտանիքը, թողնելով իր տունը այստեղ, չնայած բազմաթիվ դժվարություններին, գտել է ապրուստի միջոցը։ Դե դժվարությունները կա, դա ամենամեծ դժվարությունը, որ այնտեղից դու կտրվում ես։ Քո բնակավայրից ուսուցիչ եմ եղել անգլերենի, մենք ամուսնուս ծնողներն էլ են ուսուցիչ եղել, ամուսինս օպերատոր, բոլորս էլ աշխատել ենք, մի խոսքով մենք այնտեղ, այստեղ էլ ենք երջանիկ, բայց այնտեղ մենք շատ երջանիկ ենք եղել, դե կարող է որոշ ժամանակ անցնի հարմարվենք, այդ բաները, այսպես ասած, բացասական ազդեցությունը գնա։ 24 տարի է մենք բնակվում ենք Արցախում, բայց ամեն ինչ, տունը, աշխատանքը, Ժինգյալով խմորը պատրաստվում է հացից, աղից եւ ջրից, հացի մեջ տեղադրվող կանաչիները կարող են տարբերվել ըստ թխվելու շրջանի եւ ճաշակի։ Տիկին Շահանեն մանրամասնում է ժինգյալով հացի կանաչիների տեսակների ու Արցախ աշխարից լորի հասած համն ու հոտը։ Սա ասում ենք 40 տեսակ, դե արդեն նախընտրել է, էլի նայած։ Չէ, դե չգիտենք մենք ընդհանրապես կիրովական կա, բայց Արցախում կա։ Սա 25-ից 30, չեմ հաշվել, շատ է տեսակները, որովհետև այստեղ հա տնական կանաչիներ կա, բայց եթե այդ համը, եթե չլինի Արցախից բերված կանաչի, չեմ կարծում, թե այդ համը կլինի։ Նեղից որ բերում եմ, ես շատ քիչ գոնե ու պահում եմ, օգտագործում եմ հետը։ Ժինգյալով հացի գաղտնիքը Արցախի բարբառն է, օդն ու համը, իսկ անցորդներն անտարբեր չեն անցնում, հարցնում են գինը եւ սիրով գնում։ Կարող է Արցախի գալա, Արցախի բաճարից է, չգիտեմ։ Հո, մեծերը 450, փոքրերը 250, բար փոքրն էլ են տանում, հետո գայաց են մեծի հետևեց, ասում են լավ, համով են, գոհ են, շնորհակալություն են հայտնում, որ շատ համեղ։ Արցախցիներից ժինգյալով հաց պատրաստելու գաղտնիքները սովորաստիկին Շահանեն սիրով է պատրաստում, ասում է, դա ամենակարևորներից է։ Քնարեշ Ավերդյան, Մհերթադևոսյան, Թղթապանակ։